Ուկրաինայի դեմ Ռուսաստանի Դաշնության սկսած պատերազմի 48-րդ օրն է եւ UNICEF-ի տվյալներով Ուկրաինացի երեխաների 2/3-ը լքել է իր տունը, 4.8 միլիոն երեխայի մասին է խոսքը. 142 երեխա մահացել այս պատերազմի ընթացքում, 229 վիրավորվել, սրանք չափազանց նախնական տվյալներ են, և միայն ռազմական գործողություններից հետո պարզ կդառնա իրական պատկերը, մի քանի հազարի է հասել խաղաղ բնակչության զոհերի թիվը։ Ինչ է կատարվում Ուկրաինայում, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցելու է Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի նախկին դեսպան Հայագետ Ալեքսանդր Բոշկոյի հետ։ Բարև ձեզ, պարոն Բոշկո։ Բարև ձեզ։ Նախ և առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր հայերին, ովքեր ուսում են մեր պայքարը, աջակցում են մեզ, ըմբռնումով են մոտենում մեր դիրքորոշմանը, այնպես որ ընդունեք մեր Ուկրաինայի կողմից շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն, պարոն Բոշկո, և մենք տեսել ենք տարբեր ուկրաինական քաղաքներում բավականին դաժան տեսարաններ, հատկապես այն ուկրաինական քաղաքներում, որտեղից հեռացել են ռուսները, խաղաղ բնակչության սպանության այդ ահարկու տեսարանները, և հետաքրքիր է Մարիուպոլի, Խարկովի, Սումի և մյուս քաղաքների ազատագրումից հետո ինչ պատկեր կարող է լինել։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, ինչ է կատարվում այսօր Ուկրաինայում, պարոն Բոշկո։ Ես ձեզ հետ համաձայն եմ, հարգելի Ռոբերտ, իրոք նույնիսկ դժվար է պատկերացնել, ինչ տեսարաններ մենք կարող ենք հանդիպել, տեսնել, երբ որ մտնենք ազատագրված քաղաքներ, որովհետև այն, ինչ որ մենք տեսել ենք Բուչայում, իհարկե դա սարսափելի բոլոր տեսանկյունից, որովհետև մենք տեսնում ենք ինչ դաժան ձևեր է ընդունում պատերազմը և ինչ ձևով են պայքարում մեր դեմ ռուսները, ես նկատում ունեմ զոհված խաղաղ բնակիչների դիակները, որ հայտնաբերել են Բուչայում ազատագրումից, այս փոքր քաղաք ազատագրումից հետո, հատկապես ինձ շատ սովելի է, որովհետև ես լավ գիտեմ այդ քաղաքները, ավանները, նկատի ունեմ և Բուչան, և Իրպենը, որովհետև Իրպենում գտնվում է Ուկրաինայի գրողների միության ստեղծագործական տունը, և իհարկե սիրտս սովում է, երբ որ պատկերացնում եմ, ինչ են ապրել այդ մարդիկ և ինչ են իրենք հանդիպել. Շատ կարևոր է, որ այդ ոչռագործության մասին իմանան բոլորը աշխարհում, և ինչպես մենք տեսնում ենք, իրոք այդ աջակցությունը կա, գալիս է աշխարից Ուկրաինայի համար, և դա շատ կարևոր է, որովհետև մենք գործ ունենք շատ ուժեղ թշնամու հետ, և շատ կարևոր է, որ մեզ օգնություն հասնի և զենքով, և տնտեսության իմաստով, որովհետև հիմա ինչ է ստացվում, Ուկրաինայի քեսը ավերված է ռուսական ռմբակությունից հետո, և իհարկե մենք աշխատում ենք բոլոր ջանքերը թափել, որպեսզի նորից կարողանանք, նորից ուժ հավաքենք պայքարելու համար, բայց շատ կարևոր է աջակցությունը, մեզ համար շատ կարևոր է, և ոչ միայն տնտեսական կամ ռազմական, այլ դիվանագիտական, և մենք տեսնում ենք, որ այդպես կա։ Պարոն Բոշկո, այս պահին դուք գտնվում եք Լեհաստանում, ինձ հետաքրքիր է, այն մարդիկ, որոնք ստիպված են եղել հեռանալ Ուկրաինայից, այսօր ինչ վիճակում են գտնվում, արդյոք բավարար աջակցություն ստանում են հարևան պետություններից, Եվրոպական Միությունից, Միացյալ Նահանգներից, ասենք
փախստականների կյանքը այսօր ինչպիսին է, կան տվյալներ, ինչքան մարդ է հեռացել Ուկրաինայից? Դե ինչպես մենք գիտենք, համարյա 4 միլիոն բնակիչը ուկրաինացիների, համարյա 4 միլիոնը տեղափոխվել է Ուկրաինայից, ստիպված է տեղափոխվել, որովհետև իրոք և այդ հոսքը շարունակվում է, ես նկատի ունեմ հիմա հատկապես Դոնբասի քաղաքները, և դա փրկություն է այդ մարդկանց համար, որովհետև ինչպես մենք տեսնում ենք, Տեշնամին չի տարբերում ուկրաինացի զինվորին խաղաղ բնակիչներից, և իհարկե աջակցությունը Լեհաստանի կողմից դա շատ կարևոր է, ուղղակի մենք հիացած ենք այն պատրաստականությանը, թե լեհական ժողովրդի կողմից, թե լեհական կառավարության կողմից ուկրաինացիների նկատմամբ. Իհարկե բազում խնդիրներ կան, բայց շատ կարևոր, որ ընդբռնումով են մոտենում մեր խնդիրներին, աշխատում են տրամադրել ապրելու տեղ, աշխատում են տրամադրել աշխատելու տեղ, և բայց իհարկե բոլոր մարդիկ ուկրաինացիները, որ գտնվում են հիմա թե Լեհաստանում, թե ուրիշ երկրներում, պատրաստ են վերադառնալու այդպիսի մարդկանց մեծամասնությունը, և ես գիտեմ, որ շատերը արդեն վերադառնում են, չեն դիմանում, չնայած ասենք, և իրեն կարող են բնակվել կամ աշխատել արտասահմանում, բայց միևնույն է, իրենց դները Ուկրաինայում են, իրենց սիրտը Ուկրաինայում են, այնպես որ այդպիսի էլի հոսքա, որքան գիտեմ, անցյալ օրվա ընթացքում մոտ 45,000 ուկրաինացիների 45,000 արդեն վերադարձել է Ուկրաինա։ Ես ուզում եմ հասկանանք նաև, ինչ փուլում է այսպես ասած հնարավոր խաղաղության հասնելու պրոցեսը, պարոն Բոշկո։ Երեկ Պուտինին հանդիպած Ավստրիայի կանցլերը Կարլ Նեհամերը լավատեսություն չի հայտնել Ուկրաինայում ռազմական գործողությունների դադարեցման հարցով, նա ասել է, որ Պուտինը մտադիր է լուծել Դոնբասի հարցը չնայած պատժամիջոցներին։ Այ մեզ հայաստանցիներիս համար պետք է խնդրեմ բացատրեք, ինչ են նշանակում Դոնբասի հարցը լուծել։ Մենք իհարկե տեսանք, որ Ռուսաստանի Դաշնությունը իր զորքերը հեռացրեց Ուկրաինայի կենտրոնական շրջաններից, Չերնիգովից, Կիևից և մյուս քաղաքներից կենտրոնական, և տեղափոխեցին կարծես թե իրենց զորքերը դեպի Ուկրաինայի արևելք։ Ինչպես դուք գիտեք, Բուչայի զոհերի հայտնաբերելուց համարյա միաժամանակ ՌԻԱ Նովոստի, ռուսական ՌԻԱ Նովոստի հրապարակել է մի սարսափելի նյութ, որը կոչվում է Ռուսաստանը ինչ պետք է Ուկրաինայի հետ, ինչ պետք է անի Ուկրաինայի հետ, ուղղակի դա ուկրաինացիների բնաջնջելու ծրագիրն է, այսպես կարող եմ անվանել այդ նյութը, որ ծրագրային է, և այնտեղ ասվածը, ուղղակի տեքստով ասվածը, որ Ուկրաինան չպետք է գոյություն ունենա, ուկրաինացի որպես ազգություն չպետք է գոյություն ունենա, և ռուսները դա վերցնում են որպես ծրագիր, և դրանով կարելի է բացատրել այդ բոլոր սարսափելի երևույթները, որ մենք տեսնում ենք, թե ասենք Բուչայում, թե Դոնբասի քաղաքներում, որտեղ ռմբակոծում են քաղաք բնակիչները, քաղաք տները, և
Մենք բոլորս գիտենք, դա եւ իհարկե դա անսպասելի է, որովհետեւ վերջ-վերջո ամեն մեկը հույս ունի, որ պատերազմը կարող է կողքով անցնի եւ չի արտացոլվի այս թե այն ազնվորության վրա, նրա կյանքի վրա, բայց այնուամենայնիվ տեսնում ենք, որ նույնիսկ մարդիկ, որոնք ասենք ոչ մի կապ չունեն, ոչ ասենք ազգային ինչ-որ շարժումների հետ, ուղղակի շարկային քաղաքացիներ են, շարկային ուկրաինացիներ են, ստացում է այնպես, որ նույնիսկ իրենց բաժինն է ընդունում այդ դաժան երևույթները. Ուղղակի մենք կորցունենք շատ դաժան դժնամու հետ, որը հաշվի չնստում, ինչ բանով նա կարող է, ինչ ձենք օգտագործելու համար նա կարող է հասնել իր նպատակին. Եվ այն, ինչ որ դուք ասում եք Պուտինի մասին, որ նա պատրաստ է լուծել Դոնբասի հարցը, մենք սարսափով պատկերացնում ենք, ինչ նկատի ունի, երբ որ նա այդպես արտահայտում է։ Պապաշկո, այս պահին Ուկրաինայի արևելքից արդյոք սկսվել են սաստիկ հարձակումներ, որովհետև թե փորձագետները, թե տարբեր երկրների հետախուզական ծառայություններ այդ ահազանգն են անում, որ նույնիսկ հրապարակ վեց լուսանկարների շարք արբանյակային Վելիկի Բուրլուկ ուկրաինական ավանից իջնում էր 13 կիլոմետրանոց զինվորական ռուսական շարասյուն զրահամեքենաներ, հրասայլեր, հրետանի բեռնատարներ, մի խոսքով տեխնիկա հանդերցանք, սա փաստորեն նոր ահագնացող հնարավոր հարվածի մասին էր փաստվում, և այս պայն արդյոք երկրորդ հարձակման ալիքը սկսված է։ Կարելի է ասել, որ սկսված է արդեն, իհարկե այստեղ ուրիշ տակտիկա է, դժնամին օգտագործում է ավելի փոքր խմբերը, օգտագործում հարձակվելու ուկրաինական զորքի վրա, բայց կարելի է ասել, որ այո, արդեն երկրորդ փուլը սկսված է, այն կուտակումները, որ մենք նկատում ենք, տեսնում ենք, թե Դոնբասում, թե Ռուսաստանի տարածքում վկայում են, որ պատերազմը շարունակվում է, մտնելով երկրորդ փուլ, և իհարկե դա ոչ մի լավ չի բերում, ոչ շարքային ուկրաինացիների համար, ոչ էլ միջազգային հասարակությանը, որը նույնպես իհարկե մտահոգված է այն, ինչ որ կատարվում է Ուկրաինայում, և այն, ինչ որ կատարում են ռուսական զավթիչները, բայց մենք հույս ենք դնում մեր բնակի վրա, մենք գիտենք, որ մենք ունենք ուժեղ բանակ, մենք գիտենք, որ զինվողները շատ մոտիվացված են պաշտպանելու իրենց հայրենիքը, և դրա մեջ մենք վկայում ենք և Մարիուպոլի օրինակին, և ուրիշ քաղաքների մասին խոսելիս, այնպես որ հույս ունենք, կարգին պատասխան կտանք ռուսական զավթիչներին։ Շատ լավ, Համաշխարհային բանկը նաև տնտեսական որոշակի կանխատեսումները հրապարակել թե Ռուսաստանի դաշնության համար, թե Ուկրաինայի համար, և ըստ Համաշխարհային բանկի Ուկրաինայի համախառը ներքին արդյունքը նախորդ տարվա համեմատ կարող է նվազել մինչև 45.1%-ով, Ռուսաստանի պարագայում 11.1%
2%-ով մենք տեսնում ենք նաև չափազանց մեծ ավերներ, դժբախտություն, որ այսպայն կատարվում է ուկրաինական հողում, քաղաքներ են հավասարեցվում գետնին, անմարդկային մի խոսքով իրավիճակ է։ Այ ինձ հետաքրքիր է նաև կուզենայի մեզ հայաստանցիներից բացատրեք, հանուն ինչի է վճարում Ուկրաինան այս գինը, պարոն Բոշկո, արդյոք արդարացված է այսպիսի դաժան պատերազմի միջով անցնել, հանուն ինչի, հանուն Եվրամիություն մտնելու, ինչ է կարծում, կար հնարավորություն ընդհանրապես այս պատերազմին չհասնել։ Իհարկե, կար, բայց դա մեզնից կախված չէ, ուղղակի Ուկրաինան ստիպված, ներքաշված է եղել այդ պատերազմի մեջ, մենք չենք սկսել այդ պատերազմը, դուք գիտեք, բայց մենք գործ ունենք երևի մի հիվանդ մարդու հետ, որը ցավոք սրտի հիմա ղեկավարում է Ռուսաստանը և իր տեսակետ ունի ապագայի վերաբերյալ ռուս-ուկրաինական փոխհարաբերությունների վերաբերյալ, ապագա վերաբերյալ, և մենք գիտենք, որ միայն կարող ենք ուժի միջոցով պաշտպանել մեզ, այդ բազմատիվ զոհերի միջոցով պաշտպանել, որովհետև այն ինչ որ մեզ սպասում է, ասում են, որ քաղաք բնակիչները, որոնք նույնիսկ շատ պասիվ էին ինչ որ ազգային հարցերի հետ, իրենք սարսափում էին, իրենք չէին սպասում, որ այդպիսի դաշանություններ կարող են հանդիպել պատերազմում այն ինչ որ ցուցադրում է ռուսական կողմը։ Դրա համար ուզես չուզես, եթե ուզում ես կենդանի մնալ, ես չեմ էլ ասում ազատ մնալ, ստիպված ես պայքարել, ստիպված ես պաշտպանել հայրենի հողը, մեր քաղաքները, գյուղերը, իսկ դուք խոսել եք տնտեսության, նոր խոսել եք տնտեսության մասին, ապա իրոք մենք հասկանում ենք, գիտակցում ենք, որ նման երբույթական դժվարություններ կան, բայց նայեք, որ ազատագրված և ազատ տարածքներում, Ուկրաինայի տարածքներում, գյուղացիները մշակում են հողը, որովհետև մենք գիտենք, որ Ուկրաինան պետք է ապահոված ոչ միայն զենքով լինի, այլ նաև հացով, և ինչպես հաշվումներ են վկայում, մենք կարող ենք ապահովել Ուկրաինը ամեն տեսակի մտերքներով, նույնիսկ որքան տարօրինակ է, բայց վերջին օրերի ընթացքում խանութները արդեն լցվում են կամաց-կամաց ամեն տեսակի մետրերով, այն ինչ որ ասենք 2-3 շաբաթ մենք չենք տեսել, դա նշանակում է, որ կամաց-կամար մեր տնտեսությունը, մեր պետական կյանքը սովորում է պատերազմին և անցնում է պատերազմական ուղու վրա, այսպես ասած։ Շատ լավ, Միացյալ Նահանգները ինչ է ձգտում այս պատերազմում, այս հարցերը շատերն են տալիս այս օրերին, նախագահ Ջո Բայդենի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը, կարծում եմ ձեզ հայտնի պաշտոնյա, օրերս հրապարակեց Միացյալ Նահանգների բանաձևը այս պատերազմում, նա ասում է, ԱՄՆ-ն ցանկանում է տեսնել անկախ Ուկրաինա, թույլ և մեկուսացած Ռուսաստան և ավելի ուժեղ միասնական ու վճռական արևմուտք, և նաև Սալիվանը հավաստիացրել էր, որ Ուկրաինային Միացյալ Նահանգները կուղարկի այնքան զենք, որպեսզի Ռուսաստանը չկարողանա նոր տարածքներ գրավել և հարձակվել խաղաղ բնակչության վրա, իսկ ինչ է կարծում, հանուն նրա, որ Ռուսաստանի դաշնությունը ավելի թուլանա և արևմուտքը ավելի ուժեղանա, ուկրաինացիները համաձայն են այս բանաձևի հետ, որ առաջարկում է Սալիվանը, ուկրաինացիները, որ այս պահին կռվում են։ Ուկրաինացիները ձգտում են խաղաղ ապրել,
Եվ մեր նպատակը դա է, մենք չենք ուզում, որ ամեն տարի մենք կարող ենք սպասել Ռուսաստանի կողմից մի հարված, մի նոր հարված, մի նոր սենքեր, որ նա օգտագործի ուկրաինացիների դեմ. Դրա համար միակ ճանապարհը դա Ռուսաստանի թուլացնելն է և հակառակը Ուկրաինայի զորացնելը։ Հույս ունեմ, որ մեր միջազգային գործընկերների օգնությամբ մենք կարողանանք հասնել այդ նպատակին և հաղթանակը մերն է լինելու, անկախ դրանից ինչ է ասում Պուտինը հիմա, որովհետև վերջ-վերջո ճշմարտությունը մեզ հետ է, մենք արդար ենք և պետք է պաշտպանենք, և մեզ և այսպիսով պաշտպանենք ամբողջ աշխարհը Ռուսաստանի այդ սարսափելի պատերազմից, որ աշխարհը կարող է ստանալ, երբ որ իրոք Ռուսաստանը հասնի իր նպատակին Ուկրաինային։ Մենք էլ մոտավորապես 2 տարի առաջ պարոն Բոշկո դաժանագույն մի պատերազմի մեջ ընկղմվեցինք Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողությունները Ղարաբաղի դեմ, և Հայաստանում գիտեք ինչ տեսակետներ են հնչում, նաև որ տեսեք, ուկրաինացիները վճարում են իրենց ազատության, ինքնիշխանության և ինքնորոշման համար այս ծանր գինը, կորցնում են իրենց ժողովրդի լավագույն զավակներին, կռվողներին, ախաղ բնակիչներ են զոհվում, բայց պետության ապագան այնուամենայնիվ անկախացման գնացող է այս դաժան ծանր գինը վճարելով հանդերս, օրինակ Եվրամիության անդամակցության հայտեպետություն ներկայացրել, և հնարավոր է նաև ինչ-որ մի փուլում միջազգային անվտանգության երաշխիքներ ստանա, որ մինչև այս պահը չի ունեցել։ Այստեղ հարց են տալիս, լավ, մենք էլ Ղարաբաղում կրվի մեջ մտանք, Ռուսաստանի Դաշնությունը մեր դաշնակիցը լինելով մեզ չաջակցեց Ադրբեջանի դեմ պատերազմում, հակառակը պատերազմից 2 տարի հետո դաշին կնքեց նույն Ադրբեջանի հետ ռազմական աջակցության, և բայց այսօր ստացվում է, որ Հայաստան ինքնիշխանության խնդրի առաջ է կանգնած նույն իր դաշնակից կոչվող պետությունից, Ռուսաստանից, որը հիմա էլ ցանկանում է Հայաստանում դպրոցներ բացել, և միութենական պետության օրակարգեր են դաշնետում պարբերաբար, այդ դուք որպես հայագետ սա ինչպես եք ախտորոշում։ Իհարկե, այդ վտանգը, որի մասին դուք ասում եք, իրոք ներկա է Հայաստանում, և ես Ղարաբաղի պատերազմի ժամանակ Հայաստանում էի, ես գիտեմ ինչ խիզախության հայերը պայքարում էին ադրբաջանցի զավթիչների դեմ, իհարկե ուժերը հավասար չէին, և ցավոք սրտի այն ժամանակ միջազգային հասարակությունը չի ցուցաբերել համապատասխան օգնություն Հայաստանին, և այն փաստը իհարկե ամենամեծ հարվածն է, ինչպես ես պատկերացնում եմ, հասրել է Ռուսաստանը, որովհետև առանց Ռուսաստանի թույլտվության Ադրբաջանը դժվար է սկսել այս պատերազմը։ Հիմա հարկավոր է հայ հասարակության համար միախմբվել, իհարկե պատկերացնել, ինչ տեսակի մարտահրավեր են սպասում Հայաստանին, և ոչ մի դեպքում հույս չկտրել, որովհետև ինչպես տեսնում ենք Ուկրաինայի օրինակի վրա, այո, շատ դժվար ճանապարհ ենք մենք մեզ ընկել, մենք չենք ընտրել դա, ընկել է մեզ այդ ճանապարհը, բայց ուրիշ ելք չունենք, ինչպես պայքարել մեր անկախության, մեր ազատության համար։ Հայաստանի դեպքում էլ ես տեսնում էր, որ ուժեր կան, որոնք ճիշտ են պատկերացնում Հայաստանի դրությունը, և ջանքեր են թափում, որպեսզի իհարկե ամենափոքր, ամենաքիչ
վնասներով դուրս գալ այս վիճակից։ Ես հաջողություն եմ ցանկանում իմ երեխաներին, այդ ճանապարհին, եւ ավարտում եմ, որ անկա Հայաստանը լինելու է, որ Արցախը լինելու է հայկական, եւ պետք է դուք գիտեք, իմանաք, որ Ուկրաինայում շատ մարդիկ կան, որոնք սատարում են Հայաստանի իր պայքարին։ Ես նաև այդ հարցն եմ ուզում տալի, պարոն Բոշկո, տեսեք, մոտավորապես 4 քվեարկություն Հայաստանի Հանրապետությունը Ուկրաինայի հարցով չի աջակցել Ռուսաստանի դաշնության, այս ագրեսիվ պատերազմին Հայաստանը չի աջակցել միջազգային ասպարեզում։ Մեր նախորդ զրույցներում էլ մենք խոսել ենք միջազգային ատյաններում Հայաստանի քվեարկությունից, հատկապես դա նախկին իշխանությունների ժամանակ էր մշտապես այսպես ընդդեմ Ուկրաինայի քվեարկությունները եղել, ավելի շուտ ոչ թե ընդդեմ Ուկրաինայի, այլ հոգուտ Ռուսաստանի, միգուցե հարկադրված են գնացել, բայց գնացել են։ Հիմա վերջին 4 քվեարկություններում Հայաստանը ձեռը պահի քվեարկում, այս փաստը ընդհանրապես նկատվում է Ուկրաինայում, որովհետև սա մեզ համար բավականին, որպես պետություն, նաև ռիսկային քայլ է, հա, Ռուսաստանի այդ նյարդային շարժումները, նյարդային գործելակերպը հաշվի առնելով, մենք բավականին այսպես ռիսկային քայլի են գնում, բայց և չի աջակցում պետությունը այս ագրեսիային։ Իհարկե նկատվում է, ես շատ նյութեր եմ հանդիպում, որտեղ ասված է, որ Հայաստանը արդեն ուրիշ մոտեցում ունի Ուկրաինայի վերաբերյալ, նայած իհարկե դա բավականին ռիսկոտ ճանապարհ է, ինչպես դուք եք ասում, բայց այստեղ էլի պետք է մի բան հաշվի անեն, որովհետև աշխարհը փոխվում է, չէ, և Ուկրաինա իհարկե հիմնականում ռուս-ուկրաինական պատերազմի շնորհիվ, այսպես ասած, աշխարհը դժվար թե կլինի այնպիսին, ինչպես որ կար, դրա համար Հայաստանի համար էլի պետք է հաշվի, Հայաստանը պետք է հաշվի առնել այս պահը, և այն ինչ որ նա անում է, ես նկատի ունեմ քվեարկությունը, դա վկայում է, որ գիտակցություն կա Հայաստանի ղեկավարության մոտ, որ շատ կարևոր է, որ այդ շանսը, որ հնարավորությունը տալիս միջազգային դրությունը, հարկավոր է չկորցնել, հարկավոր է օգտագործել հոգուտ Հայաստանի, հոգուտ Հայաստանի ապագայի և այս ժողովրդի։ Դրա համար ես ողջունում եմ նման մոտեցում, Հայաստանի ղեկավարության նման մոտեցումը, և հույս եմ դնում, որ վերջ-վերջո մենք կհաղթենք և այս պատերազմում, և այս հաղթանակը կլինի ոչ միայն ուկրաինացիների հաղթանակը, այլ նորմալ, ամբողջ աշխարհի նորմալ մարդկանց, որոնք ուզում են, որպեսզի մենք բոլորս, բոլոր ժողովուրդները ապրեն իսկ միջազգային կանոնների, և ոչ թե ասենք ինչ-որ ագրեսորի թելադրանքի միջոցով։ Ամփոփելով մեր զրույցը, մեզ հետաքրքիր է, ինչ համաձայնության հնարավորություններ կան այսօր Ռուսաստանի դաշնության և Ուկրաինայի միջև, ճիշտ է, այդ ոչ միայն Բուչա քաղաքի, այլ ընդհանրապես մյուս ավանների, մյուս գյուղերի ազատագրումից հետո այդ սարսափելի տեսանել որոշակի չափով նաև, այսպես ասենք, փակուղի մտցրին բանակցությունները, մենք այստեղից հետևում ենք, որ այդքան էլ ակտիվ չեն այսպայն դիվանագետները աշխատում, հատկապես որ Ռուսաստանը նպատակադրվել է Դոնբասի ուղությամբ նոր գրոհներ ձեռնարկել, բայց այնուամենայնիվ Զելենսկին նշում է, որ ինքը համաձայն է շարունակել բանակցությունը Ռուսաստանի դաշնության հետ, որպեսզի հրադադար կնքվի։ Պարոն Բոշկո, ինչ
համաձայնություն կարող է վերջո կայացվել, պատերազմը մի օր ավարտվելու է, որևէ պատերազմ հավիտենական չէ, եւ ինչ փոխզիջումների է պատրաստ Ուկրաինան, որն է կարմիր գիծը կամ ինչ պատրաստ չեք զիջել? Իմ կարծիքով հիմա շուտ է խոսել, ինչ տեսք պետք է ունենա այդ պաստաթուղթը. Կարծեմ եւ Զելենսկին ասել, եւ Ուկրաինայի ուրիշ կողմերը գիտակցում, որ Ուկրաինայի ճակատագիրը որոշվում է դաշտի վրա, պատերազմի դաշտի վրա. Եվ մենք գիտենք, որ Ռուսաստանը հիմա ավելի մասշտաբային հարձակումներ է պատրաստում, եւ հարկավոր է դիմանալ, դիմադրել այդ հարձակումների ժամանակ, եւ ինքը ազատագրել, որպեսզի ուկրաինացին ինքը ազատագրի իր տարածքները, որովհետեւ դժվար է ագրեսորը զավթիչը ընդառաջ գա նման հարցերում, նա կպահանջի այն, ինչ որ ծրագրել է, այսինքն որպեսզի Ուկրաինա որպես պետություն գոյություն չունենա եւ ուղղակի դառնա Ռուսաստանի մարզը. Եվ իսկ մենք իհարկե շատ վճռական են տրամադրված, որ պաշտպանենք մեր ուղերը, պաշտպանենք մեր ազգային շահերը, իսկ մեր ազգային շահերը որն են, որպեսզի մենք նորմալ կյանքով ապրենք, որպեսզի ոչ ոք չտելադրի, որ կողմ պետք է նայենք եւ ինչպես պետք է քվարկենք, ինչ իշխանություն մենք պետք է ընտրենք մեզ համար. Դա շատ հասարակ, շատ նորմալ տեսակետ է իմ կարծիքով. Եվ ես կուզենայի, որ վերջը պատերազմից հետո, որը անպայման ավարտվի, ինչպես դուք եք ասում, ես համաձայն եմ ձեզ հետ, վերջը ճշմարտությունը պետք է լինի, պետք է հաստատի իրեն ոչ միայն մեր ռուս-ուկրաինական կողարաբերություններում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն, պարոն Բոժկո, այս հարցազրույցի համար. Հարգելի հեռուստատեսողներ, Ֆակտոր TV-ն ուղիղ տեսակապով զրուցում էր Հայաստանի Հանրապետությունում Ուկրաինայի նախկին դեսպան Հայագետ Ալեքսանդր Բոժկոյի հետ.